Միգրացիայի մարդուս գազլերը սակարթոլոշի տրանինգի արսամթորով որգանիսեցիապիս, սակարթոլոս ադվոկատ ասոցիացիս արմումատգենլեպիս, տաճարիս ռեգիոնիս ադգիլոբրույի թյտմարթոլովպիս թանամշրոմլեպիս թույս. Այս չու են կանվի խիլավ թրա պրոբլեմը բիշ է իձլեբա կամոյի գոյթոս ու վիզո միմոն սուլսա սակարտոլու սադա էվրոգ ավշիր շորիս, նիշնոլովանի է միգրացիիս պրոցեսիս մարդվա սակարտոլոշի մաղալ դոնեզ է իտգես։ Իկետան գամոմ դինար էր ուախլույս մոմավալշի սակարտվելու է լոդեպա Եվրոկավշիրթան ուվիզո միմոսպիս ռեժիմիս ամուկ մետեպաս։ Ձալսեմ նիշնոլով անի արոմ չվենու ադոկատ էպմա իծոտն են դետալ ուրատ իս նորմեպի դա ռեգուլացի է հանդակավ շիրեմիտ ռատգան շեսազլու ռիսկեպսեց սաղբարի դա չոնդ ես ուծխոյի խոյես, Եվրոկավ շիրթան շեսուլի շեմտքոմ, այուցիլ է բլեբի իկնեպակ, այլ այուրդյուլի դոկումենտացիա, դունդացիս խելջեք ուլեբեպի չոնդ ես ա